Փոխակերպել գայլին։ Կարող ես գայլին ոչխար դարձնել։ Շոյիր նրա մորթին։ Այդքան էլ կատարյալ չէ։ Շոյիր իսկապես ամենուրեք։ Ոչ-ոչ, գլուխը չէ։ Շոյիր մեջքը։ Ապրես։ Ջնջիր ատամները։ Զգույշ եղիր, հանկարծ չկծի։ Բոլոր ատամները ջնջիր։ Դիպչիր ականջներին։ Հիանալի է։ Խփիր պոչին։ Այո։ Սեղմիր քթին։ Բաց չէ։ Հպիր աչքերին։ Հիասքան չէ։ Շատ գեղեցիկ ոչխար է։ Օ՜, կարծում եմ, որ մենք մի փոքրիկ խնդիր ունենք։ Խնդրում եմ, կսովորեցնես նրան բառաչել։ Բե։ Իսկ կարո՞ղ ես ոչխարին գայլ դարձնել։